Գիտես, ես ու դու կանչված ենք իրականում աղոթք անելու այս ժամանակում։ Ամենազորավոր բանը, որ մենք կարանք անենք, որ ամեն քրիստոնյա է կանչված աղոթելու, միգուցե ամեն մարդ չի երգի, չի քարոզի, չի էս չանի, էն չանի, բան չանի, բայց ամեն մարդ հաստատ կանչված է աղոթք անելու։ Գիտես աղոթքը ինչ է։ Ինչ կա ստե, դատարկի իրան։ Մեկին հարցնում են, ասում են, ամբողջ օր աղոթում ես, ինչ ես ստանում։ Մեր հայրասիրի մեջ է, ինչ կա մեջ է, այդքան որ աղոթք ես, ամեն մեկ ինչ կա մեջ է, չէ՞։ Ասում են, այդքան աղոթք ես, ամ ինչ ես ստանում, ասում է, գիտես, կարող է շատ բան չեմ ստացել, բայց ես շատ բան կորցնում եմ։ Ասում են, ինչ ես կորցրել։ Ասում ես, կորցրել եմ իմ հպարտությունը։ Ես աղոթքի մեջ կորցրել եմ նախանձս։ Աղոթքի մեջ կորցրել եմ իմ շնացող աչքերը։ Աղոթքի մեջ կորցրել եմ ամբարտավանությունը ու ծուլությունը։ Ու ես աղոթքի մեջ հələ կորցնում եմ։ Ու գիտես, այս աղոթող մարդիկ, որ կորցնում են, այդ ամեն դատարկվելու տեղը Աստված սկսում է լցնել։ Գիտես, խեմ փչում, որտեվ այս գիրքը կոչվում է Աստծո շունչ։ Երբ դու աղոթքի մեջ ես, Աստծո շունչը գալիս է։